Անցյալ անգամ մենք խոսեցինք քրիստոնեական մարդաբանության մասին։ Անցյալ հաղորդման էական կետերը հետևյալն էին. Առաջին, մարդն արարված է Աստուծո պատկերով եւ նմանությամբ։ Աստվածանմանությունը ոչ միայն արտահայտում է մարդու էությունը եւ ինքնությունը, այլև սահմանում է մարդկային կյանքի նպատակը։ Մարդն արարված է Աստուծո հետ լինելու նվիրական միության ու մտերմության մեջ, եւ մարդկային կյանքը վերուղված է դեպի աստվածային կատարելությունը։ Երկրորդ, մարդն Աստուծո ամենահարազատ եւ մերձավոր արարածն է։ Աստված իր արարածներից ոչ մեկի մեջ չի բնակվում, այլ միայն մարդու։ Եվ մարդու հոգին ոչ մի տեղ հանգիստ չի գտնում, այլ միայն Աստուծո մեջ։ Երրորդ, մարդու դրախտային կյանքի գլխավոր հատկությունը, ըստ եկեղեցու հայրերի, եղել է կյանքն Աստուծո մեջ։ Ադամը եղել է Աստուծո ընկերը եւ Աստուծո հետ բնակվում էր դրախտում։ Նրա միտքը մաքուր էր եւ գտնվում էր Աստուծո հայեցողության մեջ։ Նա իշխում էր իր ցանկությունների ու խորհուրդների վրա եւ երանության մեջ էր պարուրված աստվածային փառքով։ 4. Մարդու ճշմարիտ պատկերը Հիսուս Քրիստոսն է, եւ քրիստոսանմանությունը մարդկային կյանքի նպատակն է։ Քրիստոս ոչ միայն մեր հոգեվոր իդեալն է, այլև մարդկային մարմնի անապականության վերականգնման արհավաչյան։ Հիսուս Քրիստոսի մարդեղության խորհուրդով մարդու աստվածանմանությունը ոչ միայն հոգևոր է, այլև մարմնավոր։Այսօր մենք կշարունակենք խոսել քրիստոնեական մարդաբանության մասին։ Ըստ եկեղեցու հայրերի, մարդն արարվել է հոգով եւ մարմնով միաժամանակ, եւ ոչ թե նախ հոգին է արարվել, ապա մարմինը կամ ընդհակառակը։ Սուրբ Գրիգոր Տաթևացին այս մասին ասում է. Մարդու հոգու մասին զանազան կարծիքներ ունեն արտաքին իմաստունները եւ եկեղեցու վարդապետները։ Ոմանք ասում են, հոգին մարմնից առաջ է գոյացել, իսկ ոմանք էլ, թե մարմինը հոգուց առաջ, եւ այս երկուսն էլ խոտելի են եկեղեցու կողմից։ Հոգու մարմնից առաջ գոյացած լինելու սխալ ենթադրության պատճառ է հանդիսացել այն հանգամանքը, որ իմանալի աշխարհը ստեղծվել է զգալի աշխարից առաջ։ Այս պնդումը հիմք է տալիս հոգիների վերամարմնավորման եւ մարմնափոխության վտանգավոր վարդապետության, որը միանգամայն մերժելի է եկեղեցու կողմից։ Իսկ մարմինը հոգուց առաջ գոյացած լինելու կողմնակիցները մասամբ փորձել են իրենց սխալ ենթադրությունը հիմնավորել ծննդոց գրքի 2-րդ գլխի 7-րդ համարով, որ ասում է. «Տեր Աստված մարդուն ստեղծեց երկրի հողից, նրա երեսին կենթանի շունչ փչեց, և մարդը եղավ կենթանի հոգի»։ Փչումը այստեղ նրանք սխալմամբ հասկանում են որպես բանական հոգի։ Այս մասին Սուրբ Գրիգոր Տաթևացին տալիս է հետևյալ մեկնաբանությունը։ Սուրբ հայրերն ասում են, որ փչումը բանական հոգին չէ։ Քանզի մարդ ասելը նշանակում է հոգի և մարմին, և նյութական մարմինը հողից ասած, այսինքն հողի միջի 4 տարերքներից։ Իսկ հոգին չհայտնեց, թե որտեղից է, քանզի նրա ստեղծումը անեյությունից է, արդ երբ մարդուն հոգով և մարմնով ստեղծեց, փչեց շնորների հոգին մարդկային ազգի մեջ, որը ունեին, քանի դեռ անմեղ էին, և կորցրեցին, երբ մեղանչեցին։ Ըստ այն խոսքի, իմ հոգին թող չմնա դրանց վրա հավիտյան, որովհետև դրանք միայն մարմին են։ Եվ դարձյալ նույն շնորների հոգին հարությունից հետո փչեց առաքյալների վրա, ասելով. «Առեք Սուրբ Հոգին»։ Տեր Աստված մարդուն ստեղծեց երկրի հողից, նրա երեսին կենթանի շունչ փչեց, և մարդը եղավ կենթանի հոգի։ Ծննդոց գրքի այս դրվագի մեջ նորից ի հայտ է գալիս մարդու մերձավորագույն հարաբերությունը Աստուծո հետ և նրա առանձնահատուկ դիրքը առարչության մեջ։ Աստված
Միաժամանակ ստեղծեց մարդու զգալի մարմինը արդեն իսկ գոյություն ունեցող երկրավոր մասնիկներից եւ նրա իմանալի հոգին անեյությունից որպես մեկ ամբողջություն, որ իր մեջ ամփոփում է առարչության իմանալի եւ զգալի ոլորտները։ Նա ստեղծեց մարդուն խիստ առանձնահատուկ ձևով, ոչ միայն լրությամբ կենսագործելով, ինչպես իմանալի հրեշտակներին, կամ իր հրամանով եւ խոսքով, ինչպես արարեց մյուս զգալի արարածներին, այլ ամենասուրբ երորդության անձերի նախահավիտյան խորհրդակցությամբ եւ իր իսկ ուղակի գործողությամբ։ Ապա Աստված նրա երեսին փչեց իր կենթանի շունչը եւ մարդը եղավ կենթանի հոգի։ Այսպիսով մարդը միությունն է հոգեվորի եւ նյութականի, իմանալի եւ զգալի, երկնայինի եւ երկրայինի։ Այստեղ ի հայտ է գալիս նաև մարդու արարման առանձնահատուկ նպատակը եւ իմաստը։ Մարդը անեղ Աստուծո պատկերն է եւ Աստուծո հոգու կրիչը։ Մարդը Աստուծո տաճարն է եւ բնակարանը, եւ մարդու կյանքը Աստուծո մեջ է։ Սուրբ գրքում ներկայացված մարդու արարման պատմությունից հետևում է նաև մարդկային մարմնի կարևորությունը եւ նշանակությունը։ Մարմինը պիտի ծառայի իբրև հոգու գործակից եւ լինի հոգու հետևորդը, քանի որ ինքը հոգին լինելով անտեսանելի Աստուծո պատկերը իշխանական է, իսկ մարմինը ծառայական։ Սակայն հոգու եւ մարմնի այս օրինակ փոխհարաբերությունը կախված է նախ եւ առաջ հենց հոգուց։ Արդյոք այն կստորացնի իրեն այն աստիճան, որ կդառնա ծառայական մարմնի ծառան, թե առաջնորդվելով իր տիրական եւ իշխանական պատկերով մարմինը կդարձնի իր հնազանդ գործակիցը։ Կախված հոգուց մարմինը կարող է լինել մեղքերի եւ անմաքրությունների անոթ կամ Աստուծո տաճար, հոգու հետ մասնակից դառնալով Աստուծո փառաբանմանը։ Այս մասին է մեզ ուսուցանում Սուրբ Գիրքը։ Նույնիսկ եթե մարմինը մեռնում է, մարմնի ու հոգու կապը երբեք չի խզվում։ Պիտի գա ժամանակ, երբ մարմինները հարություն պիտի առնեն եւ նորից ընդմիշտ միանան իրենց հոգիներին, ժառանգելու կամ հավիտենական երանությունը կամ տանջանքները ըստ իրենց երկրավոր կյանքի ընթացքում կատարած բարի կամ չար գործերի։ Ըստ անապականության վարդապետության դրախտային կյանքում մարդու մարմնավոր կարիքները կամ կիրընդունակությունները, այսինքն քունը, ծառավը եւ այլն, սոսկ մարմնավոր գործեր չեն եղել, այլ կառավարվել են տիրական հոգու ազատ կամեցումներով։ Դրանք նման չեն եղել մեր մարդկային ընկած ապականացու բնության կիրընդունակությանը, այսինքն երբ մարմնավոր կարիքները իշխում են հոգու վրա, այլ կատարելապես թելադրված են եղել իշխանական հոգու կողմից, որը ներդաշնակ կապի մեջ է եղել իր սպասավոր մարմնի հետ եւ թելադրել նրան կատարելու իր պետքերը։ Այսպիսով դրախտային անապական կյանքի առանձնահատկությունը իշխանական հոգու եւ ծառայական մարմնի նվիրակարգված ներդաշնակությունն է։ Այս մասին խորը մեկնաբանություններ է տալիս Սուրբ Հովանես Օձնեցին։ Արդ, քաղցը, տրտմությունը եւ այլ այսպիսի կրքեր ոչ թե հետո են մուտք գործել մահվան ու ապականության հետ կամ իրենք ապականություն են, այլ կառավարվում են առաջնորդական մտքի կողմից, ինչպես երկրագործն է վարվում սերմերի հետ։ Եթե դրանք սերմանում է մարմնի մեջ, մարմնից պիտի ապականություն հնձի, իսկ եթե սերմանում է հոգու մեջ, հոգուց պիտի հավիտենական կյանք հնձի։ Տրտմությունն ինքնին մահ չէ, այլ աշխարհի տրտմությունն է, որ մահ է գործում։ Իսկ ըստ Աստծո տրտմությունը հաստատապես հասցնում է փրկության։ Եվ ոչ միայն այս, այլև միմյանց փոխարինող ներհակները նույն կերպով շրջաբերվում են երբեմն դեպի կյանք եւ երբեմն դեպի մահ։ Քանզի տրտմությունը փոխարինվում է ուրախությամբ, իսկ չարության հետ խառնված ուրախությունը սուքով ու տրտմությամբ,
որը հալածելու սպառնալիք է տալիս Հակոբոս մեծը ասելով. «Ձեր ծիծաղը սուքի թող վերածվի եւ ձեր ուրախությունը տրտմության»։ Բայց նույն այն ուրախությամբ, որ առաստված է, Պողոս Առաքյալը պատվիրում է ուրախանալ ամեն ժամ սիրով ընդարձակված հոգով։ Նույնպես եւ որկրամոլությամբ ուտելը հանդիմանվում է, բայց այն սեղանը, որ Աստծուն փառավորելու համար է, բարեբանվում է հենց նույն Առաքյալի կողմից, թե ուտեք, թե ըմպեք, բոլորն արեք իբարս Աստուծո։ Մարդկային կյանքի նպատակը փաստորեն իշխանական հոգու դերի վերականգնումն է մարդաբանական նվիրակարգության մեջ։ Մարդու մեջ ամենապատվական բանը հոգին է։ Մարդկային գոյությունը իմաստավորված է այն ժամ, երբ մարդն ապրում է ըստ հոգու եւ ընդանում հոգու օրենքներով, այսինքն ապրում է ըստ Աստուծո եւ Աստուծո համար։ Ցանկացած մարմնական նպատակ եւ բաղձանք պետք է ստորադասվի հոգեորին։ Եվ այս ամենը պատկերավոր կերպով արտահայտված է մեր Տեր Հիսուս Քրիստոսի հետևյալ խոսքերում. «Ինչ օգուտ կլինի մարդուն, եթե այս ամբողջ աշխարհը շահի, բայց իր հոգին կործանի, կամ իր հոգու փոխարեն ինչ փրկանք պիտի տա»։ Տերը նաև պատվիրեց իր առաքյալներին այսպես. «Մի վախեցեք նրանցից, որոնք սպանում են մարմինը, բայց չեն կարող սպանել հոգին»։ Հոգու բարձր լինելու մասին Սուրբ Գրիգոր Աստվածաբանը ասում է հետևյալ կարևոր խոսքերը. Հոգին Աստուծո շունչն է։ Լինելով երկնային, շարունակում է ընդխառնված մնալ նրա հետ, որ հողից է։ Այն անոթի մեջ պարփակված լույս է, դեռևս աստվածային եւ անմար։ Բանն ասած եւ վերցնելով նոր արարված հողից մի մաս, իր անեղ ձեռքերով ձևավորեց իմ պատկերը, մասնակից դարձնելով իր կյանքին, քանի որ նրա մեջ առաքեց իր Սուրբ Հոգին, որ անտեսանելի աստվածության ճառագայթն է։ Սիրելիներ, պատկառենք մեր տիրական պատկերի վեհությունից եւ հեռանանք մարմնավոր խորուրդների ապականությունից։ Ուղենք մեր հոգիները դեպի աստվածային լույսի անեղ ճառագայթը եւ հաստատվենք նոր կյանքի ճշմարտության մեջ, որ մեզ համար բացվեց Հիսուս Քրիստոսով, որ ճանապարհն է, ճշմարտությունը եւ կյանքը։ Ամեն։ Thank you.